Ժողովուրդ ջան, ուրեմն ամբողջ ամառ ինձ գրում էիք, ասում էիք Էդգար ջան, որտեղ են մեր հայկական ֆուրերը Մոսկվայում կանգնում, որտեղ են մեր հայկական մթերքները, ծիրանները վաճառում. Ես ասում էի ժողովուրդ ջան, հələ որ չգիտեմ, հələ որ չկա, հələ որ տանում են ֆուտսիցի, մենք մեր հայկական շուկան հələ որ չեն կարողանում կողմնորոշվենք։ Ես այսօր կխոսամ երկու տարածքների մասին Մոսկվայում, որոնք որ նոր են բացվելու եւ աշխատելու են հենց միայն այն նպատակով, որպեսզի մեր հայկական շուկան Մոսկվայում զարգանա։ Ուրեմն առաջին տարածքը դա Ռիոյի տարածքն է, Սևաստոպոլսկի վրա գտնվող Ռիոյում բացվելու է հայկական շուկա, մեծ հայկական շուկա։ Да, это считается минус первый этаж. Это наша карта, это главный вход. Это главный вход со стороны Большой Черемушкинской. Здесь находятся армянские продукты, лаваш. Ձախ կողմից մեր մոտ լինելու է Սևանի լավաշը։ Սևանի լավաշը դուք արդեն ծանոթ եք ես ձեզ իմ ծրագրում ցույց եմ տվել Սևանի լավաշը։ Այստեղ լինելու է հենց լավաշեն թխելու լուսամտից նույնիսկ ամեն ինչ երևալու է։ Այսքան մեծ հատվածը Սևանի լավաշին է տրված, այնտեղ էլ շատ լավ աշխատողներ են, մեր թորգոմը իր լավ բարի ժպիտով գալու է այստեղ, իր լավաշը մեր հայկական Սևանի մատուցելու է, իսկ այս կողմն էլ, աջ կողմն էլ լինելու է մեր բուխտայում, հիշում եք աղթամար, որ կա հայկական համով ուտեսներ են վաճառում, այստեղ էլ տրամադրվելու է աղթամարին։ Մի խոսքով համ աղթամարը, համ Սևանի լավաշը այստեղ են լինելու, մենք բոլորս արդեն քաշ ծանոթ ենք Սևանի լավաշի հետ, մեր աղթամարի հետ, ինչ ասես լինելու է աղթամարում։ Кондитерка, конфеты, алкоголь. Здесь будет находиться чай, кофе, табак и сухофрукты. Здесь выход на парковку. Давай поймем, это сколько квадратов получается? Вот, допустим, 8, это сколько тут? 47 квадратов, да, чтобы понять, большая? Да, здесь будет, ну, 47 квадратов. Здесь минимум от 23 до 40 квадратов идет один павильон. Ну, есть и побольше, например, как вот эта часть, вот эти вот. Да. Части. Здесь находится выход на парковку, на минус первый этаж. Парковка, она закрыта, крытая парковка. Кстати, мы сейчас находимся там же, да? Вот, да, мы сейчас находимся здесь. Вот. Все, это у нас парковка, то, что мы говорили. Вот вход пятый у нас, можно сразу заехали. Ժողովուրդ ջան, դես մի անգամից կարակ մտնեք, հեսա ահագին մեծ պարկովկա կա, մի անգամից ինչ էլ որ առնեք, ծելեշկով կարակ սենց տանեք ու ավտոն դնել։ Ես շատ իմ քիչ է դրամար է պերեժիվա տանում, որ ոնց կարանք անենք, բայց չէ հենա, կա ուշմ պարկովկեով նորմալ է, ստեղ լավ է, դաժե ֆուրեք չեն մտնի, բայց այն գազել բաները կարան մտնեն, կարակ կհնտանեն։ Здесь будет находиться бакалея. Здесь будут находиться овощи, фрукты. Скажи, а вот эскалатор это сразу поднимается наверх, да? Да. Где мы только что были? Да, мы были здесь, с первого этажа спускается вниз, и, а второй также поднимается на первый этаж. Давай, чтобы далеко не пошли, вот это что у нас? Здесь зона разгрузки и выгрузки товаров, здесь зона дебаркадеров. Здесь находятся овощи, фрукты. И в конце у нас идет мясной ряд, то есть мясо и рыба здесь будут продаваться. Ну раз мы мясной ряд, это мясной ряд не леском на линелю. Асмай скан еркум чаррум чаррум инче масым, это масым же говурджан вурменьк мир хайкакан шукан пед каунинан. Вот ты вес амарел ишкан март карин зангу масмейн. Эдгар жан мир хайкакан фуррек вортен хима кангназур тискаровен генал. Ес амоти карко васмей. Фуд сити. Գնացել են էլի ֆուտսիցի են իրենց ապրանքը տանում, հանձնում, կոպեկներով տալիս վաճառում, հեսա կարան բերեն, ստեղ հես տարածներում իրենց մեր հայկական ապրանքը վաճառեն, իրենց ապրանքը վաճառեն, հեսա մարդիկ իրենց աշխատանքը անում են, տեսնես պարապ-սարապ դրված չէ։ Սա մարդիկ նայեք լազերով բանով, շատ հաճելի է, հաճելի է որ աշխատանքներ նետում են, հաճելի է որ մենք մեր
Շուկան վերջի վերջը կունենանք։ Իհարկե բուխտան կա, բուխտան աշխատում է, բայց այդ մի պուճուլիկ բուխտայով հարշի լուծում։ Մարդիկ կա հարմարջի բարձրանան, Դմիտրովսկի շասե հասնեն, անգամուց հարմարա գան իրանց տան մոտից գնումներն անեն։ Հիշացնեմ, որ հոկտեմբերի վերջում արդեն ամեն ինչ պատրաստա լինելու, նոյեմբերից ինձ թվում արդեն կաշխատի։ Ես գիտեի ճիշտ ասած, այստեղ բոլոր համարներն արդեն հանձնված, բայց մի քանի հատ, մի երկու հատ ազատ տեղ մնացել է։ Եթե ցանկություն կա, զանգեք, ասեք ծանոթի կարգով, ժողովուրդ ջան, քանի շուտ է, ձեզ ասում եմ, եկեք վերցրեք, մոտ, եթե չեմ սխալվում, մի 10 հատ տեղ ազատ պետք է լինի։ Զանգեք, ժողովուրդ ջան, վերցրեք, շատ հարմար տեղ է ինքը, ասում եմ, այսքան տեղ կա, բոլորն արդեն բուխտայից, բանից, ամեն տեղից եկել են, ստեղ ինձ համար տեղ են վերցրել։ Իմիջալուց ասեմ, շատ լավ պայմաններում էլ կարծեմ տալիս են, հին կարծիքով, եթե չեմ սխալվում, երկու ամիս պետք է անվճար լինի, երրորդ և չորրորդ ամիսը մինուս 40%, հինգերորդ, վեցերորդ ամիսը մինուս 25% և 7-րդ ամսվանից արդեն դուք պետք է վճարեք ամբողջ գումարը։ Նայեք, եկեք, տեսեք, եթե ձեզ հարմար է անպայման վերցրեք։ Մյուս տարածքը Շոլկովի Պուտինն է, այստեղ դուք հիշում եք, որ այդլի այդ Ծիրանի պատերազմի ժամանակ 2020 թվականի հուլիսին, հիմա առայժմ դա ազատ է, բայց այստեղ կառուցելու են ֆուրեքի տեղ, որտեղ որ գան, հենց մի անգամուց ֆուրեքը կանգնեն, արդեն փագա լինելու ու սա աշխատացնելու են մեր բուխտայի հենց արենդատորները, որոնք որ բուխտայի, մեր Դմիտրովսկի շասեի վրա գտնվող բուխտայի հենց մարդիկ են աշխատացնելու, տաշիր կամպանյան, այսպես ասեմ, ժողովուրդ ջան, այո, այս երկու տարածքները, այս առելի տարածքը առել է տաշիր կամպանյան, և արդեն երևի թե 2022 թվականից այս տարածքը արդեն սկսելու է գործել, աշխատել։ Շատ մեծ տարածք է, ես ամեն ինչ ցույց կտամ, կնայեք, կտեսնեք։ Мы делаем полную реконструкцию первого и минус первого этажа. Убираем Burger King и на первом этаже, который был у нас арендуемый, делаем парковку по периметру. Вот она. Соответственно, отсюда заезжают машины, паркуются, и в сердце парковки у нас будет розничный рынок. Да, вот это павильон, вот так будут сдаваться. Здесь можно осуществлять и выгрузку, и загрузку, и, соответственно, посетители также могут приезжать. Приехал, поставил машину, сразу зашел на рынок. Выглядеть сам рынок будет вот в таком формате, да, это вот розничные павильоны. Асмен, вот Ирек Чорс Амсум, Петка вор хаснен, байдес, чема, Ирек Чорс Амсум к хаснен, тече, байс миат мец, айстех шука алинелю, фуррек вор хэнц мтне, нерс, датаркен, хэнц айстех из вачарен, ես պարզապես չեմ պատկերացնում, ես շենքի ինչքան մեծ է։ Минус первый этаж – это у нас оптовая база. Формата такого в России нету. Здание у нас 450 метров в длину ориентировочно, плюс-минус, 150 в ширину. Соответственно, фуры приезжают вот так, становятся, значит, задом к фасаду здания. Погрузчики все выгружают, заносят все это на склады. Да? Фуры уехали, остались, не суть важна. Так, где наша картинка? Приехали сюда. Уже внутрь 10-тонники минимум могут, вот они, 10-тонники, заезжать, загружаться продукцией и выезжать. Сами склады будут выглядеть вот именно вот таким образом, да, это вот двухъярусные, да. У каждого склада вот такой офис со остеклением, который будет видеть либо друг друга, либо фасадную часть, где фуры выгружаются, вот, например, вот как здесь, да. Вот дебаркадеры, да, отсюда, соответственно, погрузчики выгружают товар в склады, ну и, соответственно, логистика. Визуально это плюс-минус будет выглядеть именно в таком формате: центральный вход, выезд с парковки минус первого этажа. Одним словом, все будет круто. Торговый центр Теринчуя в Аджаруме, лисенс. Բայց հետո հիմա որ մտան ներս ու հասկացա ոնց են սպանել այս տարածքը, լինայ դատակ ու հաստատ մեր տղեկը կաշխատացնեն, էլի այս տարածքը կաշխատացնեն, ես հետա տեսնում եմ տղեկ ինչ արդեն օպտ բագաժով, որ արդեն ինչ կարան, ոնց կարան աշխատացնելով, ստեղ արդեն իրանք իրանց պլաններն ունեն, ոնց են փոխելու, ինչ են անելու, ես իմ մեծ սիրով ես կհետևեմ ոնց անթաս կլինելու, ինձ էլ շատ հետաքրքիր է։
ulice 26, ինքան մեծ է, որ այստեղ ոնց որ ulice է, ոնց որ մի հատ քաղաք է այստեղ։ Իրոք մեծ քաղաք լինի։ Ու այս բոլորն առելա Տաշիր կամպանիան։ Տաշիր կամպանիան, բարեկամներ, տիկնայք եւ պարունայք։ Այս էլ մեր մինուս երրորդ հարկն է։ Փաստորեն այստեղ 5 հարկ կա։ 5 հարկ կա։ Մինուս 3, մինուս 2, մինուս 1, 1 ու 2 սպանած վիճակա ու տա աստված հետևենք, տեսնենք թե ոնց կզարգանա վիճակը, ամեն ինչ։ Ահա, ես աստեղ էլ կա պրոդուկտի զարմինի, մի հատ էլ մտնենք պրոդուկտի զարմինը, տեսնենք ոնց շատ են մարդ գալիս թե չէ։ Ահա, մեր տարազներով, բաներով, պրինցիպի ամեն ինչ էլ կա։ Ոնց հա ձեզ մոտ գնում, մարդիկ շատ են գալիս առևտուրը գտնում են։ Ոչինչ, չա։ Ես շատ ուրախ եմ եւ շաբաթը մեկ կփորձեմ գալ եւ նկարել այստեղ ինչ ընթացքի մեջ է եւ ամեն ինչ կատարվում։ Ինձ, ես շատ ուրախ եմ, որ մենք ուժեղանում ենք գոնե այս մի ասպարեզում հայկական շուկայով, հայկական ռեստորաններն են այժմ ավելի շատ ուժեղանում, արդեն շատեր էլ արդեն թուրքական օբյեկտներ չեն գնում, հայկական օբյեկտներ են գնում, հայկական օբյեկտներն են ավելի ոնց որ ասած կատարելագործում։ Մի խոսքով, ժողովուրդ ջան, պայքարը գնում է, պայքարը գնում է, որպեսզի մենք ավելի հզորանանք։ Դե ինչ, այսօր այսքանը, հետևեք շուտով ձեզ ցույց կտամ, թե ինչ ընթացքի մեջ է մեր բացումը։ Եթե ձեզ դուր եկավ ծրագիրը, ապա մի մոռացեք լայք դնել, կիսվել եւ պատմիսացա լինել։ Մի խոսքով, էսի առաջի սերիանը, հարգելիներս, մի շաբաթ հետո էլի կգամ, կնկարեմ, տեսնենք ինչ եղավ, ոնց եղավ։